Ինչպես արդեն տեղեկացրել ենք, մարտի 24-ին լրացավ Սփյուռքահայ ազատամարտիկ խաչակիրներ ջոկատի հրամանատար Կարո Քահքեջյանի ծննդյան 50-ամյակը։ Այդ օրը Հայասպետ կենտրոնում հերոսի հիշատակին նվիրված մեծարման հուշ ցերեկույթ էր կազմակերպել։ Խաչակիրներ ջոկատի հրամանատար Կարո Քահքեջյանի ծննդյան օրը եռաբլուր պանթեոն էին այցելել Հայ Ասպետ կրթադաստիարակչական բարեգործական հիմնադրամի սաները։ Այստեղ էին նաև Ջրվեժի միջնակարգ դպրոցի Արցախի դասարանի սաները։ Հերոսի տապանաքարի մոտ Արցախի հոգևոր առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Սրբազանը մատուցեց հոգեհանգստի արարողություն, այնուհետ ներկաներն ուղևորվեցին Հայ Ասպետ կենտրոն մասնակցելու Կարո Քահքեջյանին նվիրված հուշ ցերեկույթին։ Արիությունը չի մեռնում հերոսի հետ, այլ հավերժ ապրում է ազգի հետ։ Այս կարգախոսն են ընտրել նժդեհիկները։ Կարո Քահքեջյանը ծնվել է 1962 թվականի մարտի 24-ին Սիրիայի Հալեպ քաղաքում։ Այնուհետև ծնողների հետ տեղափոխվել է Բեյրութ, որտեղ մասնակցել է հայկական թաղամասերի պաշտպանական մարտերին։ Հետո ընտանիքով տեղափոխվել են Անգլիա, այնուհետև Նիգերիա, որտեղ նրա հայրը 70-ականներին մեծ գործարանատեր էր։ Ավելի ուշ ընտանիքով մշտական բնակության են մեկնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ֆրեզնո քաղաք։ Բարձրագույն կրթություն կարուն ստացել է Գերմանիայի Ֆրանկֆուրտ քաղաքում, ձեռք բերելով նախագծող ճարտարապետի մասնագիտություն։ Նա հայերենից բացի տիրապետում էր 5 լեզուների՝ անգլերեն, գերմաներեն, իսպաներեն, արաբերեն, թուրքերեն։ 1982 թվականին Լոս Անջելեսի թուրք ավագ հյուպատոս Քեմալ Արիքանիա հաբեկմանը մասնակցելու կասկածանքով Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքնի ծառայությունների կողմից կարոն ձերբակալվել է, բայց որոշ ժամանակ անց ապացույցների բացակայության պատճառով նա ազատ է արձակվել։ 1990 թվականին կարոն հայրենիք է գալիս։ Երկիր և մշակույթ միության կազմում աղետի գոտուն օգնություն ցուցաբերելու նպատակով, բայց ճակատագիրը նրա համար ուրիշ ճանապարհ էր նախանշել, քանի որ նրա ձեռքերին ավելի հոգեհարազատ էր զենքը, չէ՞ որ մշեցի էր, ծուռ և միայն զենքով կհային փրկություն գաղափարի անխոնջ նվիրյալ։ Օդանավակայանում նա հանդիպում է մի խումբ կամավորականների, որոնք մարտի դաշտ էին մեկնում։ Դրոյի թիկնապահ թորան երակներում լավայի նման մոլեգնեց հայդուկի արյունն ու մուշը կորցրած պապերի արյան կանչը կարոյին մղեց կամավորական ջոկատ ստեղծելու, իր գիտելիքներով սովորեցնելու, մարզելու և Արցախի ազատագրման մարտերին մասնակցելու։ Կարոն 1991 թվականին ստեղծեց խաչակիրներ ջոկատն ու սկսեց մասնակցել հայրենի երկրի պաշտպանության գործին։ Նա անկավ երազը սրտում, փափագում էր տեսնել իր պապերի հայրենիքը, մուշն ու Անին, կարսն ու Վանը։ Հիմա գարուն է Կարո, հիմա քո վերջնահանգրվան դարձած հայրենիքում նոր հազարամյակ է սկսվել, ու այն մերն է, հրամանատար, մեր հաղթանակի հազարամյակն է, մեր նոր սերնդի, այն բոլոր կարոների, որ կծնվեն մարտի 24-ին ու քեզ պես կորյուններ կլինեն, այլ կերպ լինել չի կարող, քանի որ օրը, որ քեզ պես հերոս է ծնել, տոն է, և ուրեմն ծնունդը շնորհավոր, հրամանատար։